Սիրելի պատանի հայրենակիցներ, Աստծուն ճանաչելը սքանչելի ճանապարհորդություն է։ Գիտես, որ Աստված ուզում է ամեն օր ժամանակ անցկացնես իր հետ։ Մենք Աստծո հետ անցկացրած այդ յուրահատուկ պահը անվանում ենք մենիկ պահ։ Դա մի պահ է, երբ նստում ես մի հանդարտ վայրում, կարդում և մտածում ես Աստծո մասին, աղոտքի միջոցով խոսում ես նրա հետ։ Սիրելի պատանիներ, հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարը պատասխանում է հարցերի, որոնք կարող են առաջանալ քո մեջ։ Օրինակ, ինչու հնազանդվեմ Աստծուն, երբ ուրիշները դա չեն անում։ Կամ ինչու է Աստված թույլ տալիս, որ վատ բաներ պատահեն։ Արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոթքներին։ Դե, սիրելի պատանի, պատրաստ ես ճանապարհորդության։ Եթե այո, ապա հետևիր հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարին։ Ողջույն ձեզ, պատանի ընկերներ, եթերում կրկին հրաշալի հաղորդակցությունն է։ Այսօրվա մեր թեման է, ինչ էր անում Հիսուսը երկրի վրա և ինչու էին Հիսուսին անվանում խոսք։ Սա հրաշք է, իմ փոքրիկ աղջիկը մահացել էր և Հիսուսը նրան կյանք պարգևեց։ Երևի հայրոսը այսպես էր բացականչում ուրախությամբ, նորությունը արագ տարածվեց ամբողջ երկրով մեկ։ Կույր մարդիկ հանկարծակի կարող էին տեսնել, կաղերը կարող էին քայլել, շատ հիվաններ բժշկվեցին, և սա դեռ ամենը չէ։ Հիսուսը քայլեց ջրի վրայով, նա պարզապես խոսքով հանդարտեցրեց ծովի կատաղի ալիքները։ Դևերը հնազանդվում էին նրա հրամաններին, նա հազարավոր մարդկանց կերակրեց շատ քիչ կերակուրով։ Երևում էր, որ Հիսուսի ամենակարող զորությունը անսահման է, ինչ խնդիր էլ որ լիներ, նա կարող էր լուծել։ Այս հրաշքները ցույց տվեցին Աստծո զորությունը և սերը։ Հիսուսը ապացուցեց, որ ինքը Աստծո որդի էր, որի մասին ասել են դեռևս մի քանի 100 տարի առաջ մարգարեները։ Աստվածաշունչը ասում է, Հիսուսը շատ ուրիշ հրաշքներ էլ արեց, բայց եթե այդ բոլորը գրված լինեին, կարծում եմ աշխարհս էլ բավական չէր լինի այդ ամենը պարունակելու։ Ինչ խնդիր էլ ունես այս կյանքում, փոքր թե մեծ, հավատա, Հիսուսը կարող է քեզ օգնել։ Պատմիր նրան այդ մասին և հավատա, որ նա կարող է լավագույնը անել քեզ համար։ Խոսքերը կարող են կարևոր լինել, նրանք ուրիշներին փոխանցում են այն, ինչ դու զգում ես, հավատում ես որպես ճշմարտություն։ Պատկերացրու աշխարհը առանց խոսքերի, Աստվածաշունչն ասում է, որ Հիսուսը խոսքն է։ Սա նշանակում է, որ Հիսուսը Աստծո պատգամն է քեզ համար։ Ամեն ինչ, որ ասում է Հիսուսը, դա պատմում է մեզ, թե ինչ է Աստված մտածում և զգում։ Ամեն ինչ, որ արեց Հիսուսը, մեզ ցույց տվեց, թե ինչ կաներ Աստված։ Հիսուսը խոսքն էր, որը սովորեցնում էր քեզ, թե ինչպես պետք է մտածես և վարվես, որպեսզի Աստծուն հաճելի լինես։ Նա ոչ միայն ասաց այդ, այլ նաև քեզ կատարելապես ցույց տվեց, թե ինչպես անել այդ։ Հիսուսը նաև մեզ սովորեցրեց Աստծո ծրագրի մասին, թե ինչպես կարող ես հավիտենական կյանք ունենալ, հավատալով նրան որպես քո Տեր Փրկչի։ Նա կոչվում է կյանքի խոսք, այն, որ սկզբից էր, որին լսեցինք և մեր աչքերով տեսանք, որին նայեցինք և մեր ձեռքերով շոշափեցինք, կյանքի խոսքի մասին, առաջին Հովանես, առաջին գլուխ, առաջին խոսք։ Երբ մարդիկ լսեցին և տեսան Հիսուսին, նրանք լսում և նայում էին Աստծուն։ Քանի որ Հիսուսը Աստծո պատգամն է քեզ, շատ կարևոր է, որպեսզի դու հնազանդվես այդ պատգամին ամբողջ սրտով։ Այն, ինչ Հիսուսը մտածեց և արեց, գրված է Աստվածաշնչում, Մաթևոսի, Մարկոսի, Լուկասի և Հովանեսի ավետարաններում։ Դե ինձ, սիրելի պատանիներ, հուսով եմ այսօրվա թեմաները ձեզ դուր եկան։ Այսօր մենք ունենք ձեզ մի առաջադրանք, գրեք, թե ինչ խնդրում Հիսուսը կարող է ձեզ օգնել, և մեկ հարց, ինչ նոր բան իմացար Հիսուսի մասին։ Դե ինձ, սիրելի պատանիներ, եկեք միասին աղոթք անենք։ Սիրելի Աստված, քո ուժն ապացուցում է, որ դու կարող ես լուծել իմ բոլոր խնդիրները և պրոբլեմները, ես դիմում եմ քեզ, Հիսուսի անունով, ամեն։ Սիրելի Աստված, օգնիր, որ քեզ վստահեմ իմ խնդիրների լուծումը, օգնիր, որ քեզ ավելի լավ ճանաչեմ, Հիսուսի անունով, ամեն։